Pali Joğurcan. Pali Joğurcan. Ես բայ եպ են ուզում սարքեն։ Չեն ուզում սարքեն էլ։ Ես չեն սարքում է։ Դա համար ասում ենք սարքեն։ Բայ ինչ են ասում։ Ասում է չենք սարքում, թող չկա։ Ո՞վ ասում։ Երեք բրդեր են, շատ եման ով ասում։ Ճանշինը չէ, վայքի։ Որներ կսարքեն էլ, ուրեմն չկա։ Բայց դե անընդհատ վթարներ ալնում։ Անպայման, բայ էս չի, վաղը ձմերը вообще ուզում չէ։ Օրը քանի անգամ։ Օրը քանի անգամ վթար։ Այդ ձմերը вообще անտանելի է։ Երեք անգամ ազվել եմ, ասես դա դերքից։ Եթե ստոպ նշան էր, ոչ մեկի չի ազգանում հիմա, թե իչի համար են դեր, մի անգամ սմտում է։ Ինքը պլվում է, չէ։ Ես մասնա սարքել են, մի մասը փակել են, որ սարքեն, բայց դեռ մնացել աշխատ։ Էս ինչքան վաղտ է այս վիճակն է։ Դարունը փակել։ Մի 7 ամիս կլինի։ Ամիս կլինի։ Արդեն 20-ին դա դարա տեղում է։ Սա ինչ թողել եմ Քանի մետր է մոտավորապես Մոտ 60 մետր կլինի։ Հիմա հիմք ամբողջությամբ քայքայված է ճանապարհի երթևեկելի մասի, ու ես երթևեկելի մասի կես հատվածը ենթակայա փլուզմա։ Դրա համար այս բետոնյա սյուները տեղակայվել են ստեղ, որպեսզի այս կողմը ծանրություն չմի, քանավորա պատ։ Այն հենա մեկը մեկին պտի զիչի։ Ինչքան զիչի, ձմերը ոնց կզիչեն։ Ավոն, տորմուզես չպահի, պտիք կա խպնան պայն։ Քանի մետր, քանի մետր ապահովված է, լուսավորություն ապահովված է։ Բայց դե չէ, դի օքեյ։ Քաղաքումներ ամենը նշանակած։ Դե հարցի լուծում չի։ Իսկ քանի քանով։
Այդքան գործը արել ես, այ ապրես, դժվարն արվել է, կարևոր պարմը։ Այս կարջ բացատր եմ, Գագջան, ինչ է կատարվել։ Մայիսի 25-ին, ես թվի մեջ, ես մրցույթը շահել է, շին թրտվությունն եղել է, կենքել եմ նախարարության այդ պայմանագրին, աշխատանքները սկսել եմ։ Աշխատանքները սկսել եք զրոից։ Զրոից, լրիվ զրոից։ Վայքի ճանշին են ջան։ Վայքի ճանշինը շահել է, աշխատանքները սկսել է զրոից։ Մեկ ամիս հետո ֆինանսների նախարարությունից տեղեկացրել են, որ երաշխային նամակը արժանահավատ չէ, չնայած այն բանին, որ երաշխային նամակի ձևը ներկայացրել են իրանց տված ձևով և դադարեցրել են շինարարությունը, հայտարել են նոր մրցույթ, շահել է ուրիշ կազմակերպություն, մինչև այսօր աշխատանքները չի սկսվել։ Ու քանի ամիս է դա? Մինչև հիմա, հունիսի վերջից մինչև հիմա։ Իսկ եթե դուք թողեն, դուք անեք, միանշանակ արդեն ավարտին կհասնեք։ Ես կլնեի ճանապարհել ու ուղաց կլնեի։ Որտեւ այն կողմերն էլ դուք եք արել ու որակով է եղել։ Բայց հիմա, Հիմա մենք չենք աշխատում, որտեւ մրցույթը տվել են, ոչ թե տվել են, նորից մրցույթ են հայտարարել, ուրիշն է շարել։ Այդ ուրիշն էլ ուխտի ականջում քնած է, չկա։ Ինչ որ, հեսա, Տեր Հայրապետյան շին սպա, այտենց, ես չեմ ճանաչում ով են, իհարկե։ Գնանք ձեր արածը, նայենք ձեր արածը են արդեն համարյա կարևորը սկսել էիք։ Ամենք սկսել ենք ես ճանապարհը փակել ենք հիմա մեր դեմը ձմեռը։ Եթե այս պատը չկառուցվի, տրանսպորտը Տե վթարները անխուսափել է լինելու։ Ոչ միայն վթարները, տրանսպորտը եթե տրվի արդեն հին պատի վրայով, համառականություն կա, որ պատը կթրվի, քանի որ Տակից ջուր է գնում։ Քանի որ ֆունդամենտը հինապատի ֆունդամենտը արդեն մենք բացել ենք։ Աշխատանքներ կատարելու համար։ Հիմա ինչ է, դուք ինչ ո՞նց եք պատկերացնում խնդրի լուծումը։ Խնդրի լուծումը այս պահից սկսած իմ կարծիքով ոչ մեկը հնարավոր չէ որ հասցն կառուցի։ Ես տենց եմ պատկերացնում, որպեսզի պատը, հին պատը չփլվի, հին պատի տակ նորից հետ դիսկ պետք է արվի, ֆունդամենտը ծածկվի, որպեսզի ճանապարհ աշխատի։ Ես ուրիշ բան չեմ տեսնում։ Նոր գարունը շարունակվի։ Ես ի՞նչ փագել եմ, փագեբան, դե ո՞նց են կետում։ Բայց նշաներով լրիվ ապահովակ է վերել, էլ ես գլուխը սեղով մտնեմ դիզի։ Բա ամբողջ ամառ այս մարդկանց բրեն եմ ջուր եմ քաշել, որ ջուր ամբողջ։ Բարև ու շատ եմ մարդկանց բրեն։ Օ Եսի թազա վթարների բուն ալնելու։ Հենա, բնակիչները զանգում են Եղեկնաձորից, Վայքից, ասում են օրը 2-3-4 հատ վթար ալինում։ Էն ուր եմ հատ GPS դուրս դեսը։ Իհարկե մի քիչ վարորդներ եմ եղավոր, որտեղ բոլոր նշաններով ապահովված է, գիշերը լույս են առնում։ Ապահովված է, գիշերն էլ միջև լույս, անվտանգությունը ապահովված է։ Անվտանգությունը ապահովված է, պրոստը ինչպես միշտ մեր վարորդները նշանները չեն կապվում, չեն նայում, այսքան բան։ Ես էլ մեր ժողովրդի շնորհքն էլ ես շշերը բանը։ Բայց բանը, այսի կապի տրանսպորտի նախարարությունը չէ պետք հետևողական լինի։ Դե իրանք որ մրցույթ հայտարարել է։ Այսինքն Հայավտո ճանը։ Այո, հիմա տեսեք։ Մենք ինչքան ենք իջնելու պատը։ Սա հին պատի ֆունդամենտն է, ճիշտ է։ Որ արդեն ասենք մենք բացել ենք, այնքան տեղը հələ մի քիչ քարոտ է, ոչինչ։ Մենք ստեղից այս հատակի ֆունդամենտը բացելուց նորից մետր ու կես իջնելու ենք։ Այսքան խորն է պատը, որպեսզի ապահով լինի։ Պատկերացրեք, եթե մենք ստեղ այդքան խորանանք, իսկավապես ջան, իսկավապես փլվի։ Հիմա որպեսզի սա չփլվի, այս ամբողջ հանած գրունտը պիտի բերենք դարձենք ստեղ, միջև գարուն, միջև գարուն, ուրիշ ճանապարհ ես չեմ։ Իսկ եթե թողեն, իմի եկե հասել եք։ Եթե թողեն, ես արդեն 120 մետր հենապատ եմ։ 120 մետր երկարությունն է։ Հենապատը շարունակվում մինչև հին պատի վերջը, տեսնում եք։ Մինչև հին պատի վերջը շարունակվում։ Այնտեղի հենապատը դուք սարքեցիք ու այս 2 տարիա ոչ թերություն կա, ոչ է։ Թողան էսը լանեիք։ Ես շահել եմ։ Հիմա ֆինանսների նախարարից որ մեկ եթե որոշի, որ ես թուղթը սխալ է, դու ես տեղեկացնեի, իրաց տված նոր ձևի թուղթ ներկայացնեի, մրցույթը շարունակեինք եւ շնորհարություն ավարտեինք։ Հա։ Անվտանգությունից ելնելով էսի Ես ու ձեր ճանապարհ այսքան լայնանում է, պատը ստեղ է դառնում այսքան։ Եվ ինքը վերևն է պատում են ալյուա բետոնից արգերապահոցներ, որտեղից որ ապահովում է մեքենաների վայրը սկսում։
Սա նախատեսված է ամեն ինչ։ Դա 3 ամիս առաջ ոնց որ արել են պիսա, թողել են ու տես մնում են։ Դուք տեսեք ինչքան հաստ պատած։ Հա, հենա բիտոնը չէ, մարդը։ Այն պատնել նույն կարուսվածքով։ Զարդեն պատնա։ Ամուրել պատա է հաս։ Մետրուկես է գետինը։ 300 մարկայի բետոնա հուստ։ Ապա ինքա թույլա տալիս 250 մարկայի բետոն, բայց որտեղ ուզում եք խփենք 280-ից պակաս չկա։ Հիմնական բանը լինում է, հիմնական։ Դժվար արել են։ Ամենադժվարը քանալ հիմք գցելն է։ Այս կարգավիճակի մեջ են։ Այդ ժամանակ նախարարով ա եղել, որ չեղել են հայտարարել։ Բարգավաճի սպանը Հակոբյանը։ Հակոբյանը, դե Հակոբյանը հիմա է։ Հիմա Արշակյանն է։ Հա, հիմա Արշակյանն է, Հակոբյանը։ Ու ամբողջը արմատուրաներով ա, ինչպես տեսնում եք։ Ամբողջ արմատուրաները գնել եմ արդեն, սետկաները գործել են, ուտես դադարեցին իրեն։ Այսօր փաստը առաջ են քանել, որ ձմեռն ա մոտենում ու սա։ Եթե ամառն ա, օրեկան 2-3, 4-5 վթա լինում։ Ժամը կդրը իջել են, այսպես, որպեսզի լավ ֆունդամենտ ստանան։ Այս ամբողջ այդ կդրած սաղ հիդրոմոլոտով եմ կդրել։ Բարեբախտաբար մարդկային։ Հա, բայց դե Մարքան ջան, նա ինչ ամուր բիտոն ա է, լցած նայ։ Լեռնի վիբրացիայով։ Չէ։ Ճանապարհնել ա լայնանում է, մոտ 2 մետր լավ։ Ընդհանուր 1600 կուբամետր բետոնային աշխատանքով։ 1600 կուբամետր։ Եվ ֆունդամենտները տարբեր միջերի վրա ա, որով որ շատ կարևոր ա արագությունը քսելու համար, այսինքն ժամանակը շատ ա բացվել։ Դու չես կարող ընդհանուր ֆունդամենտ բացես։ Ես 20 մետր պետք է բացեմ, այսինքն ա էլի աստիճանելով ա, ես պետք է բացեմ, իշտեմ, սա բարձրանամ, ասեմ հաջորդ դուրը, ասեմ հաջորդ դուրը։ Այո, այո։ Հիմա ես ստեղից, այստեղից պետք է քանդեմ իշտեմ ֆունդամենտը տալ, ես էլ կողնեմ լախտումը։ Այդ 20 մետրը նորից կառուցեմ, այնտեղ նորից քանդեմ, չան նորից կառուցեմ, բարձրանամ, այդ ա ձևը։ Շատ լավ նախագիծ ա, շատ լավ նախատեսված ա ֆունդամենտի խորությունով, ամեն ինչ նորմալ նախատեսված ա։ Ամենակարևոր ամուրը լինում, ամեն ճանապարհը լայնանում է։ Ամեն ճանապարհը լայնանում է, այո։ Ու այս հատվածում վթարները կնվազեն։ 53-54 թվականին 1900։ Դեսեք ինչքան ենք մենք իջնում իրա ֆունդամենտից։ Ենա իր ֆունդամենտ տերները։ Մենք այդքան իջնում ենք, որ շատ ամուր ստացանք։ Ես պետք է սաղ վերեի նշանները հանեմ, տանեմ, որ ներս ճիշտ։ Որ սա գայն են իրենից։ Մենք էլ դեմ ես ընդեղից այնքան են գալի։ Ի՞նչ սպասում ես հարցը։ Միրան կարան գնա։ Ուրիշ հա, ուրիշ։ Նա որ քանի մետր են ինքը ապա։ Նայ։ Նայ։